Ուրեմն ոչ թե որոշվեց, այլ իրենց կողմից այդ որոշումը, կուզեն կմասնակցեն, կուզեն չեն մասնակցի, մենք մեր աշխատանքը անելու ենք ու աշխատելու ենք ոչ միայն պատգամավորների հետ, այլ աշխատելու ենք շահագրգիռ բոլոր կողմերի ու մասնագետների հետ։ Մեզ համար այս պահին ցանկալի կլիներ, որ իրանք էլ ներգրավեին, բայց դա մեր աշխատանքին որևէ կերպ չի խոչընդոտում, այսինքն մենք մեր աշխատանքը կատարելու ենք պատշաճ ձևով, անկախ նրանից, ով ուզում է դրան մասնակցել, ով չէ։ Իսկ ինչ վերաբերում է պատասխանատվությանը, ոչ միայն այս, ինչպես նշեցի, այլ ցանկացած հարցում մենք մեր քայլերի պատասխանատվությունը պատրաստակամորեն կրում ենք։ Այ ինչպես, եթե ես ինքս այդ օրենքը ինձ ձևով որ բերվել էր ու կողմ քվյարկեի, հետո դա բերեր ինչ-որ այլ ընկերությունների միանգամից փակմանը, այդ դեպքում էլ էի պատասխանատվություն կրելու, կամ երբ որ ասենք առաջարկեցի մեկ տարով սահմանել, դրա հետևանքների համար էլ եմ պատասխանատվություն կրում։ Եթե գլոբալ նայենք, ես ուզում եմ ասել, ցանկացած փոփոխություն պետք է լինի հիմնավորված, եթե հիմնավորված չի, այ դրա պատասխանատվությունն է դժվար։ Ախր դա շանտաժ չի, դա ասենք դասագրքային ճշմարտություն է, բայց իհարկե եթե մենք որոշում ենք ընդունում, որոնք պատասխանատվությունը մերն է։ Ասենք, բայց մենք չենք կարող գնալ ինչ-որ, կներեք, ոչ չենք կարող գնալ ինչ-որ օրենքի կողմ կամ դեմ քվյարկել ու ասել, գիտեք ինչ, կամ մենք պատասխանատվություն չենք կրում։ Իրանք էլ չմասնակցելով, հիմա իրանք էլ են պատասխանատվություն կրում, դեմ քվյարկելով իրանք էլ են պատասխանատվություն կրում, բոլորս մեր մասով պատասխանատվություն կրում ենք։ Գագիկ Ծառուկյանը գործանը չի կարող փակել, որովհետև Գագիկ Ծառուկյանը գործարար չի, Գագիկ Ծառուկյանը ազգային ժողովի պատգամավոր է։ Այդ արդեն հիպոթետիկ հարցեր են, ես չգիտեմ, բերեք այդ գիտեք ինչ կա, այ երբ որոշում ընդունեինք առանց հետևանքները դիտարկելու, այդ ժամանակ կարող եք ասել, դուք հետևանքները չեք դիտարկել։ Այս ամենը ինչ, որի մենք հիմա անում ենք, սա կոչվում է հետևանքները դիտարկելու աշխատանք։ Մենք հիմա այսպես այդ հետևանքներն ենք ուզում դիտարկելու, հասկանալ ինչ ունենք ու ինչ կարող է կատարվի։ Այս պահին որևէ որոշում ուժի մեջ մտած չի։ Իսկ պայմանավորվածությունը, որ կներկացնեն բոլոր հաստատ թղթերը, դա ուժի մեջ ունենում։ Ինձ թվում է, այո, հետո եթե ասենք հիմա մարդիկ չեն ներկայացնի, արդեն հետևությունները մենք էլ կանենք, դուք էլ կանեք։ Անտոնյան, իսկ խմբում արած է մենք ներկայացուցիչներ դինելու են։ Բնականաբար։ Այսինքն մենք հրավիրելու ենք, իրենք հիմա եթե գգան, շատ լավ, եթե չգան, որտեվ գլխավոր շուկայի խաղացողը իրենք են ու մի քիչ տարօրինակ էլ կլինի, եթե իրենք չմասնակցեն։ Մեր խնդիրը այն է, որ տեղական արտադրողը համ պաշտպանված լինի, համ մրցակցությունը դրանից չտուժի ու Հայաստանի թե սպառողը չտուժի, թե ներկրողը չտուժի, այսինքն մենք ուզում ենք նորմալ հավասարակշռված լուծում գտնել ու եթե այդ պայմաններում շուկայում 80% կամ 75% կշիռ ունեցող խաղացողը չի մասնակցում, նշանակում է դա այդքան էֆեկտիվ չի կարող լինել։ Ես ակնկալում եմ իրենց այդ սերտ համագործակցություն այս ընթացքում։ Ուրեմն կառավարությունը դուք տեսաք, պարոն Խաչատրյանը, Տիգրան Խաչատրյանը էկոնոմիկայի նախարարը երբ ներկայացնում էր, ասաց, որ օրենքը գրելու պահին ունենք ունեցել են մի ինչ-որ ինֆորմացիայի ծավալ, հետո համոզվել են, որ կա նաև որոշակի ինֆորմացիա, որը իրենք ի սկզբանե չէին հաշվարկել, խոսքը փոքր արտադրողներին է վերաբերվում, նաև այս փուլում մենք էլ վերհանեցինք, որ խորքային գնահատական մենք չունենք, թե դա հարակից ճյուղերի ու ընդհանրապես Հայաստան քաղաքական վրա ինչպես է ազդելու։ Մի շատ հետաքրքիր նյուանս ասեմ, որ կարող եք ինքներդ էլ դրանում համոզվել։ Երբ ասում ենք տեղական արտադրող արտահանում, դրա հիմնական էֆեկտը այն է, որ մենք մեր երկրից փող դուրս չտանք, չէ՞, ու շատ է, չէ՞, այս ընթացքում շեշտում, բա հո ներկրումը չենք խթանելու, հո պետք է ավելի շատ տեղում արտադրենք։ Ուրեմն, եթե տեսականորեն մենք մեր ամբողջ ցեմենտը ներմուծենք Իրանից, դա մեզ վրա արտաժույթի ավելի քիչ ծավալ կարժենա, քան եթե տեղում արտադրենք, որովհետև տեղում արտադրվածի մեծ մասը բնական գազն է, որը որ մենք ներմուծում ենք ու որի համար վճարում ենք արտաժույթով։ Այսինքն, որակի խնդիրը պետք է մանրամասն քննարկենք, որովհետև այսօր մեծ հարց է, թե ում արտադրած ցեմենտը ինչ որակ ունի, ու որքան էլ որ
ամեն մեկ ասի մեր արտադրածը ամենալավն է, մենք այսօր սերտիֆիկացված լաբորատորիաներ չունենք, որ բոլոր պարամետրերով կարողանան ցեմենտի նորմալ գնահատում տալ։ Այսինքն մենք նաև այդ խնդիրը պետք է վերանենք ու փորձենք հասկանալ։ Իսկ Պարոն Թանյան, ինչ որ բան փոխվել է։ Բայց կներեք, նախորդ մտքից վերադառնալով, իհարկե դա չի նշանակում, որ մենք մենակ դրա վրա հիմնվելով պետք է ասենք, չէ, բերեք ցեմենտը ներմուծենք միայն, այդպես ավելի էժանակ քիչ արտաժույթ ենք տալիս։ Քանի որ ցեմենտը համ ստրատեգիական ապրանք է, այսօր ներմուծում են, կարող է վաղը մեր ներմուծումը փակեն, համ տեղական ընկերություն կա, տեղական արտադրողներ կան, տեղական աշխատողներ կան, այդ բոլորի շահերը պետք է հաշվի առնել։ Իսկ ինչ որ բան փոխվել է Նիկոլ Փաշինյանի եւ Գագիկ Ծառուկյանի հանդիպումից հետո, թեկուզ մոտեցումների հարցում։ Ոչ, մոտեցումը ի սկզբանե եղել է, որ մենք գնում ենք ճիշտ բալանսավորման լուծման ու այդպես էլ մնացել։ Պատմեն, ի սկզբանե կարծես բարձր դառնա հայկական ցեմենտը միևնույն է թանկերներով, ոնց օրինակ իրանական ցեմենտը, այս տար գազիկին են դիտարկում։ Այս պահին այո, բայց կարող է ապագայում ինչ-որ բան փոխվի, որովհետև կարող է ապագայում այդ իրանական ցեմենտը, երբ մենք ասենք տեղում ցեմենտի արտադրություն չունենանք, իրանական ցեմենտը կարող է շատ ավելի թանկ արժանել, քան այսօր հայկական ցեմենտը։ Այդ բոլոր ռիսկերը ցանկացած որոշում կայացնելուց առաջ պետք է մանրամասն հաշվարկել։ Իսկ այն դիտարկումները, որ դուք չեք կարողանում բիզնեսը եւ քաղաքականությունը տարանջատեք եւ սա բառարինակ համար։ Մենք ով իշխանությունները ծամասնում։ Բայց մենք մեր մասով կարող ենք բիզնեսը քաղաքականությունից տարանջատել, եթե բիզնեսմենը ինքը գալիս է որոշումը զբաղվել քաղաքականությամբ ու օրենք չի խախտում, դրա դեմը արհեստականորեն փակել չի կարելի։ Իսկ դու մարդուն չես կարող ասել, եթե դու խոշոր սեփականատեր ես, ուրեմն իրավունք ունես ազգային ժողովի պատգամավոր դառնալ, իրավունք ունի պատգամավոր դառնալ։